Ժողովուրդ ջան, ես արդեն ունեմ նոր մոնիտոր, այո, կարող եք ինձ շնորհավորել։ Իրականում այս պահին գրիպ եմ, ուսավորը ինձ լավ չի զգում։ Ու ի դեպ, իմ 2 տարեկան աղջիկն է ինձ նվիրել իմ նոր մոնիտորը, պատկերացնում եք, 2 տարեկանում որոշել է պապային ուրախացնի ու հիվանդորով նոր մոնիտոր է նվիրել։ Հեսա ցույց տամ, նայեք։ Հեսա, ժողովուրդ ջան, էս իմ աղջիկն է նվիրել պապային, չգիտեր ոնց ուրախացներ։ Տենց որոշեց պապային նվեր անի իմ աղջիկը։ Իրականում ես չգիտեի ոնց անեի, որ այս մեծ 27 դյույմանոց էկրանը փոքրացնեի, որովհետև շատ մեծ էր իմ համար։ Տենց մտածում էի, բայց արի ու տես, ինքը որոշեց ու միանգամից ինձ նվեր արեց։ Բայց էդ հեչ, հələ նայեք դիզայներական լուծումը։ Հələ նայեք, 2 տարեկանում ինչ տաղանդ ունի իմ աղջիկը։ Բա, ժողովուրդ ջան։ Նենց որ հայր ջան, անկախ ամեն ինչից սիրեք ձեր երեխաներին, ինչ ուզում ա լինի, ոնց որ ես եմ սիրում իմ աղջկան։ Բալես հավաքվի, գնում ենք արձակուրդ 2 տարով։